penceresine müjde et. Mesela müjde sinirlis. Nerede ne kadar dedim? Ani kargi ne kadar dedim? Alabeyim zevk kapit. Ama nerede bu kargiti hoşçı kalır? İşte kargiti zaten diye olmuyor. Bir sahne daha gelir. Tez bu petum. Nasıl mesela? Nasıl bu tez kırar dini? Zıkkı nasıl zevk kalır? Sen de bunu zıkkıma bu tez azgiz için ne diyeyim? Tezorku. Azul ne çıkardı manumari gına? Tabi, yer for aşkatan kız patras kırmi. Arra çin ertin duke kura khanalı. Yez karo ka ula khanam, bez kolon karo arte ne inaj karın varlı. Spasi. Tabi, tabi, tabi. Tabi, tabi. Ամենից առանց պանիկա եք չենք հարում ձեզ երկացեք ֆրենք քնած Ես գիտեի, որ սա փորձելի վրա չես անելու։ Լավ, մեջի բարթացնել։ Դա մտնեմ պատուհանները բացի մոտ հափոխեմ գա։ Անգիստ, ցարաս։ Ցավացում եմ, եթե ուզենա սենյակը փոխես, ձայն անի։ Որ մալա ամեն ինչ, կարան գնանք։ Պատուհանները բացել եմ, գնանք տաթոյի պետք է հանել։ Gracias. Սյուզ, ինչ ես անում։ Դե, էկ մի հետ խոսացի, ասեց, որ ուզում ինչ որ կահարդական օծանելիք ստեղծի տարբեր բուրմունքների միջոցով։ Ու ինչ, այդ նշանակումը պետքա Բեռնարդուին հոտ օտես։ Չէ, դու չես հասկանում։ Օրինակ դու գիտեի, որ բնական ընտրության մեջ շատ կարևոր է բուրմունքը։ Ոնց բացատրեմ։ Կենթանիները իրենց զույգերի ընտրում են հոտերով։ Ի՞նչ եք ասում։ Հա, լուրջ եմ ասում։ Ինքս եմ կարդացում։ Դա դարաթեք։ Ինչ կա։ Գիտեի, որ բնական ընտրության մեջ շատ կարևոր է բուրմունքը։ Անովելի էի սկսեցիր։ Ճիշտ ասում եմ, ես ինքս եմ կարդացել։ Քեզ թվում է ես չգիտեի, հա՞։ Այդ նույնն է, որ ես քեզ ասեմ, երկիրը կլոր է։ Դսի ես երեկ խոսացել եմ Արամի հետ։ Ինքն ասաց, որ ուզում է կախարդական օծանելիք ստեղծի։ Ինչ իմաստով կախարդական։ Այսինքն, երբ այդ օծանելիքը ցանես 3 մետր հեռավորության վրա, բոլորը փակնեն։ Ավելի հեշտ տարբերակ կա։ Մեր կուրսի այդ ձեմնիկի նասկին դնում ես պայուսակից մեջ ու խնդիրը լուծված է։ Անվելավ չես տեսնում, ոգևորված խոսում ա, ինչ ես ընդհատում։ Թույլ կտաք պատմել։ Երբ այդ օծանելիքը ցանում ես քո վրա, 3 մետր հեռավորության վրա, մարդիկ սիրահարվում են քեզ։ Այ, Սյուզելյան, կարքո ֆանտազիաների գիրկը։ Վայ, լուրջ եմ ասում։ Այդ նրանից է, որ Արամին լավ չես ճանաչում։ Ինքը օրով մի բան հորինում ա, ասենք գլխացավի դեղ ա հորինում, խմում է, սկսում ա փորը ցավալ։ Կնճիրների դեմ կրեմ ա հորինում, քսում է, սկսում ա… Ինչ, կնճիրները դա շատ անում։ Դե չէ, ինքը կնճիրների դեմ ոչ մանալ չի հորինում,
Բայց ասենք, որ հորինել հաստատ էլի փորը դեր ծավալում։ Ասացս ուրիշ բանա, հասկանում ես, ինքը դեռ սովորում ա, բայց ինքը իրան գերագնահատում ա, չէ։ Քո համար եմ ասում, այդքան ուշադրություն մի դարձու իր ասացներին։ Ահա կարանի փորձերը չգիտեմ, բայց բույրերը ու իրանց աստեցությունները շատ հետաքրքիր են։ Ու գիտեք, որ եթե ոծանելիքը ցանենք, ասենք իմ վրա ու ասենք իմ վրա, հա, տարբեր կլինի աստեցությունը։ Հնարավոր չի։ Հնարավոր է։ Ընդհանրապես հոտելի մասին կարելի է շատ երկար խոսել։ Իսկ ավելի լավագույնն է խանութ ու նոր ոծանելիք գնել։ Երեխեք, հետաքրքիր է։ Իսկ եթե մենք փորձենք Մելսի վրա։ Օլի, հիմա էլ սկսելով Մելսին հոտոտել, զգուշերը, մինչև էլ վերանահրույց էր կպել։ Չէ, չէ, եկեք երեքս էլ նույն օծանելիքը ցանենք ու տեսնենք, Մելսը լինի թինկը տարբերի, թե չէ։ Լիլ, քեզ դուր չէ կարում առաջարկը։ Չէ, չէ, շատ հետաքրքիր է ուղղակի։ Իսկ եթե սխալվի երեխեք, ես իրոն չեմ ների։ Պարզը, վախենում ես։ Չէ, երեխեք, շատ հետաքրքիր է առաջարկը, ուզում եմ փորձենք։ Կաթոնակ արագ բացատրի, ինչ ենք մենք եկել ստեղ, ինչ ենք ստեղ հավաքվել։ Սրանից հետո մեր բոլոր գլխավոր հանդիպումները այս սենյակում անցկացվելու։ Ինչ ես որոշը։ Հա։ Տղեն լավ է կա, ուրի շատ վտանգավորական թե ստեղ մնում։ Ահա, ես ինչ ա վիճակը։ Բայց իմացել, ես որ արամը սենյակում, Աջար ես արկում։ Այո։ Ասասը տենում ինչ նորություն ես արել, ինչ գյուտ ես արել, այլ պրոֆեսոր։ Այվ ու իմ անրակ է, եկ է կրանիք։ Հա, ես ես տապան է կարավակ եմ։ Տատո չերավ ես վուրբոր չի, ես գիտությունը, մի խարմի իրար։ Հա, բրավուրց։ Այլ նա ես տենց չեմ հասկանում, Իմա ինչ էր որոշը արտադրել։ Եկեք ես մի հատ առակ պատմեմ, բոլորի համար բաց կդառնա։ Երկար է։ Ինչի համար ես հարցում։ Ես սոված մեր արդ։ Ես ասում եմ մի ժամ ստեղ նստած սպասում, գնայի բուֆետում հաց ու տեր։ Դե կերել եմ։ Ինչ ես ասում։ Ինքը իրան շատ լավ նայել է, բայց էլի սոված է։ Չեմ հասկանում, իրան ոնց եք կերակրում։ Արամ, քեզ մի հատ խնդրենք։ Եթե կիստամոքսը մի տեսակ սահմանափակելու համար մտա դեղ ունի, հա։ Ամբողջովին սոված եմ, սոված եմ։ Դա ֆիլմը կթողեք պատմեմ։ Լավ, լավ, թողեք, թող պատմի։ Մեկա պատմելը, պատմի։ Լավ, լավ։ Պատմի։ Ուրեմն, անգլիայի թագավոր Հենրիխ VI-ը իր 4-րդ կնոջը տեսել էր նկարի մեջ Աննային։ Սա այն նկարը չէ, հավասարացել էր Աննայի գեղեցկությունը։ Այդ պատճառով, երբ որ 1540 թվականին Աննան գալիս է Անգլիա, Հենրիխը տեսնում է Աննային, բավականին ջայլանում է նկարի մեջ Հանս Հոլբեյնի վրա, քանի որ Հանս Հոլբեյնը բավականին ճոխացրել էր Աննայի արտաքինը և գեղեցիկ էր նրա դարձրել։ Ստիպված ամուսնանում է Աննայի հետ, քանի որ քաղաքական հարց է Ձվի երկուց։ Եվ ուրեմն,
Kazma kirpiç al mısın sen kazma kirpiç al? Thomas Cromwell'ın Lord, Lord. Ne kadar bu kadar bacı alacağım hiç? Ye, Thomas'ın. Սպանում են մահապաճի են ենթարկում։ Առակս հասկացակ։ Հապրես Արամջան, հինգ, հիանալի է։ Միայն գիտես մի բան չեմ հասկանում, Արամջան, դու կոնկրետ հիմա ինչ է վրայս աշխատում։ Ինչեմ ես տիպած չեմ քո հոտեր Արամ։ Երբով այն հոտը ինչի վրա որ ես աշխատում եմ պատրաստ լինի, իսկ ինքը պատրաստ կլինի շատ շուտով։ Այդ ժամանակ դու կհասկանաք, որ բոլոր հակառակ սեռի ներկայացուցիչները, որ այդ հոտը քաշեն, այդ հոտ ախր ոչ միայն գրավումը, ոչ միայն քաշումը, այլ վանումը, գերումը։ Արամ, բայց ես չէի սպասում, որ դու ես հեքիաթների հավատում։ Էխ, ես գնում եմ ճաշարան չայ բերելու։ Այդյան, ես ինչ բերեմ։ Այ, այ Տաթո ջան, խոզապուխտով սենդվիչ, հոտդոգ, մեկ էլ գազարի սոք։ Հա, բա ոնց, կատակ եմ անում, խելք հավաքի։ Այդ ջան, շատ մին եղի, մի ման կանել տղա ջան, հոսովա չես մնալու։ Բայց իմ հոտը լավն է։ Դու ես տղամա դերը մտածի։